Իրադրությունը շտկելու եւս մեկ փորձակարակորդը ձեռնարկում է արդեն նույն օրվա գիշերը, գործի դնելով իր տրամադրության տակ գտնվող բոլոր ուժերն ու միջոցները։ Գերազանց կողմնորոշվելով տեղանքում եւ օգտագործելով նաեւ տեսադիտարկման, ջերմատեսիլ եւ հետախուզական համապատասխան միջոցներ, պաշտպանության բանակի հրետանային, զրահատանկային, ինժեներական, հակաօդային պաշտպանության եւ հատուկ նշանակության ստորաբաժանումները գործում են հստակ, ճշգրիտ եւ պատճառելով հակառակորդի մարդկային ուժի եւ զինտեխնիկայի մեծականակ կորուստներ, փայլուն կերպով կատարում մարտական առաջադրանքը։ Զորավարժությունները անչափ բարձր է գնահատում նաեւ Արցախի Հանրապետության ռազմական գերատեսչության ղեկավարը։ Գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի համոզմամբ անցկացված համաբանակային նշանակության միջոցառումը լիովին ծառայեց իր նպատակին, ու եւս մեկ անգամ փաստեց, որ սադրանքի դիմելու դեպքում հակառակորդը կունենա հերթական անգամ հիասթափություն ապրելու ծանրակշիռ պատճառներ։